Ներկայացրեցինք մեր առաջիկա քայլերը, գործողությունները, որոնք հավանության արժանացան, և կարծում եմ, որ համագործակցությունը Արցախի երիտասարդների և Հայաստանի երիտասարդների միջև հենց ֆրանկոֆոնիայի արժի համակարգի հիման վրա արդեն սկսված գործընթաց է, և դա իր զարգացումը իր հեռանկարը վստահաբար ունի, որովհետև այն արժե համակարգը, որի կրողն է ֆրանկոֆոնիա կառույցը ամբողջ աշխարհում, դա ոչ միայն լեզվական է, այսինքն ոչ միայն ֆրանսերենի լեզվի տարածում, այլ նաև համամարդկային արժե համակարգ է։ Կարծում ենք, որ ժամանակն է, որ Արցախի երիտասարդները նույնպես դառնան ֆրանկոֆոնիայի խորհրդանական վեհաժողովի երիտասարդական կառույցների անդամ, որովհետև իրենք շարունակաբար նիստեր են հրավիրում, և լավ կլինի, մենք փորձելու ենք այնպես անել, որ նաև Ստեփանակերտից հրավիրվեն։